Հայաստանյան բիզնեսի ներկայացուցիչներին մեկ հարկի տակ Աղաբաբյանց ռեստորանային համալիրում է հավաքել որակի նշան ընկերությունը։ Հուլիսից եթեր կհեռարձակվի համանուն հաղորդաշարը։ Եթերաշրջանի բացումը այսպես են կատարում։ Սա տարբերվող ֆորմատի հաղորդաշար է, որը մեծ տարածում ունի ամբողջ աշխարհում։ Կոմերցիոն նպատակ չի հետապնդում եւ ֆինանսավորվում է որակի նշան ընկերության կողմից։ Մեր համար տարբերություն չկա, փոքր բիզնես է, թե մեծ բիզնես է, մենք ընտրում ենք լավագույնը։ Այսինքն կարող է ամենափոքր արտադրողը ինքը լինի լավագույնը լաբորատոր փորձակնությունից հետո։ Որակի նշան հաղորդման շրջանակում սպառողին կներկայացվի հայրենական արտադրողների գործունեությունը, ապրանքների որակը, մարդկանց համտեսի ու լաբորատոր փորձակնության արդյունքի հիման վրա։ Օրենքի չիմացության պատճառով հաճախ ոտնահարվում է սպառողի իրավունքը, ոչ բոլորն են ապրանքը գնելիս ուշադրություն դարձնում ժամկետին, կարդում պիտակը, տեղյակ չեն գնված ապրանքն օգտակար է, թե պարունակում է վնասակար հավելումներ։ Որակյալը անորակից, վտանգավորը անվտանգից տարբերելու եւ բազմաթիվ այլ հարցերում սպառողին օգնելու նպատակ ունի որակի նշան հաղորդաշարը։ Իրազեկված ես, ուրեմն պաշտպանված ես։ Հաղորդաշարի նկարահանումներն արդեն սկսվել են, որոշ ընկերություններ արժանացել են բարձր գնահատականի, կան ընկերություններ էլ, որոնք սպառողի համտեսի արդյունքում չեն ընդգրկվել լավագույնների ցանկում, սակայն անուններ դեռ չեն հայտարարվում։ Այդ ամենը հաղորդաշարի ընթացքում։ Մրցակցությունը ավելի է զարգանում, արդեն իրանք աշխատում են իրենց որակի վրա եւ մեր համար դա հաճելի է, որ մենք կարողանում ենք մրցակցություն սահմանել։ Որակի նշան ընկերության հիմնական առաքելությունն է իրազեկել եւ հայ սպառողին ներկայացնել որակյալ արտադրանք տվող այն ընկերություններին, որոնց լավագույնն է համարում նաեւ սպառողը։ Անաչառ ներկայացնում ենք որակով ապրանքատեսակը եւ սնունդը, ինչի արդյունքում սպառողը կարողանում է ընտրել լավագույնը, իմանալ լավագույն ապրանքատեսակը եւ օգտագործել իր առօրյա կյանքում։ Որակի նշան ընկերությունն իր 6-ամյա կենսագրությամբ կարճ, բայց խոստումնալից ճանապարհ է անցել։ Մինչև օրս անցկացվել են միջազգային մրցանակաբաշխություններ Դուբայում, Փարիզում եւ Մոնակոյում։ Այս տարի սեպտեմբերին նախատեսվում է եւս մեկ միջազգային մրցանակաբաշխություն անցկացնել Դուբայում, տարեվերջին Նյու Յորքում, իսկ վերջին կանգառը կլինի մայրաքաղաք Երևանում։ Միջոցառման հաջորդ նորությունը աննախադեպ որակի նշան BS Cosmo 2025 ցուցահանդես վաճառքն է, որը տարեվերջին միասին կիրականացնեն որակի նշան ընկերությունն ու BS Cosmo միջազգային բիզնես ակումբը։ Այս ցուցահանդեսը բացառիկ է նրանով, որ կմասնակցեն ընտրովի ընկերություններ, որոնք արտադրում են բացառապես անվտանգ եւ սահմանված որակական չափանիշներին համապատասխան արտադրանք։ Չկրկնվող էքսպո, որտեղ բոլոր բիզնեսները չեն, որ կարող են ներկայանալ, այսինքն ընտրված բիզնեսներ, ովքեր ներկայացնում են որակ, լավ պրոդուկտ սպառողի համար։ Սպառողները արդեն իմանում են, որն է լավագույնը։ Ամեն կազմակերպության համար դա ամենալավն է, թե իրաց ներկայացնում են որպես լավագույնը։ Ու համատեղ ֆիլտրելու ենք այն գործարներին, այն բիզնեսներին, որոնք կարողանում են վերջնական սպառողին տալ լավագույն պրոդուկտը։ Որակի նշան BS Cosmo Expo-ին կարող են մասնակցել նաև արտասահմանյան բիզնեսներ։ Տարբեր երկրներում ունենք մասնաճյուղ, նաև պլանավորում ենք ներգրավել ուրիշ երկրներից գործարներին։ Մենք ուզում ենք, որ մեր հայաստանյան կազմակերպությունը ինչպես Հայաստանում, այնպես ամբողջ աշխարհում հայտնի լինեն, օրինակ մեր կազմակերպության արտադրանքը թող Ֆրանսիայում օրինակ օգտագործեն, Եվրոպայում օգտագործեն, ինչպես նաև Արաբական Միացյալ Էմիրություններում օգտագործեն։ Ցուցահանդեսին ներկայացված է լինելու նաև ռեստորանային բիզնեսը, այս դեպքում եւս որոշակի ինտրական փուլից հետո։ Ինչքան մենք Հայաստանում ունենանք էքսպոներ, այդքան ավելի լավ բիզնեսներ կունենանք, փորձում ենք դրսի մարդկանց բիզնեսների ներգրավել Հայաստան։ Ու իմ կարծիքով Հայաստանը այդ պոտենցիալ ունի, կարող ենք շատ հաջողված էքսպոներ ունենանք։ Իսկ միջոցառումը շարունակվեց հայ երգարվեստի ճանաչված ներկայացուցիչների ելույթներով, նրանց կատարումները երեկոյին հաղորդեցին տոնական ու ջերմ մթնոլորտ։